Այսօր եկել եմ խոսելու ապագայի մասին։ Մենք երբևիցե մտածել ենք, թե ինչ է մեզ սպասվում ապագայում։ Դե իհարկե, ապագան մեզ համար մոտակա 2-3 տարին է, իսկ ոչ մեկ չի մտածել, թե ինչ կլինի 5 տարի հետո կամ 10 տարի հետո։ Գուցե այն վարձու աշխատանքի վայրը, որտեղ մենք հիմա աշխատում ենք, 5 տարի հետո փակվի և մենք մնանք անգործ, կամ ավելի վատ բան, գուցե 10 տարի հետո մենք որոշենք երկրից գնալ և նոր երկրում չունենալ ոչ մի բան, իսկ ավելի լավ չի այն վարձու աշխատանքի հետ համատեղել ցանցային բիզնես և չմտածել ապագայի մասին, քանի որ ցանցային բիզնեսը ստեղծված չի այսօրվա համար, ցանցային բիզնեսը ստեղծված է ապագայի համար։ Դու աշխատում ես այսօր, ջանք ես թափում վաղը, իսկ մյուս օրը դու վայելում ես այդ ծառի պտուղները։ Չէ՞ որ ցանցային բիզնեսը նման է ծառի, դու պետք է տնկես, ջրես, մշակես, իսկ հետո քաղես պտուղները։ Իսկ վարձու աշխատանքը դա նման է այգու, որտեղ արդեն կան պտուղներ, քաղեցիր, կերար, անցար առաջ։ Հիմա ի՞նչ եք ասում, ավելի լավ է ցանցային բիզնեսում աշխատել և ապագա ունենալ, քան վարձու աշխատանքով։